Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեկ Երևանի սրտում նորից տեղի ունեցան դեպքեր, որոնք ուղղակիորեն ազդում են սահմանին կանգնած զինվորի հոգեբանության և մարտունակության վրա, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության բանակցային դիրքերի վրա։ Խնդրում եմ ասելիքս ընդունեք։ Դուք չգիտեմ, բայց մենք բոլորս ունենք ընտանիքներ։ Երեկ երեկոյան ԱԺ-ը դիմացից մեր հասցեներն էիք բարձրաձայնում, մարդկանց բարեկամաբար հորդորում էիք գալ մեր հետևից։ Առավոտից էստեղ ենք բոլորս, եկեք, մեզ պարտադրեք, ստիպեք, պատար-պատար, կտոր-կտոր, ծվեն-ծվեն արեք, մորթեք, մատաղարեք, բա ուր եք։ Ձեր գործունեության արդյունավետությունը միայն գիշերով է բարձրանում։ Այդ խավարասերներին բնորոշ հատկանիշը ոնց ու երբ դարձավ ձեր ուրույն ու սպեցիֆիկ այցեքարտը։ Մեր բոլորի տան հասցեները մարդիկ գիտեն, իդեպ ձերոնցից որոշներն էլ գիտեն, փակագծեր չբացեմ, քանի որ 2020-ի դեկտեմբերից հետո շատ ժամանակ չի անցել։ Եկեք, ինչու եք հապաղում։ Մենք ձեզ սպասում ենք ողջ ընտանիքով ու անհամբեր։ Մեր տները ձեր ու ձեր շեֆերի տներով, տների նման պարիսներով առանձնացված չէ, ախրանիկներ էլ չունենք։ Սովորական մարդ ենք, ապրում ենք սովորական մարդկանց պես, սովորական մարդկանց մեջ։ Դռներն էլ միշտ բաց են բոլորի առաջ։ Ուր եք ուղղորդում այդ մարդկանց։ Դեպի կարճ ճանապարհ քրեակատարողական հիմնարկներ, թե ազատազրկում։ Նախորդ ուղարկածների հարցեր արդեն լուծել եք, որ նոր մարդիկ եք ուղարկում։ Հոկտեմբերի 27-ի կոչեր եք անում։ Այսինքն որոշներից սրտին վարդեր բացվե հոկտեմբերի 27-ից հետո, էլի հոկտեմբերի 27 եք տենչում։ Այս քաղաքական առումով այդպես էլ չհասկացաք, որ գոնե այսօրվա բոլոր դեպքերն ու իրադարձությունները ուղիղ հոկտեմբերի 27-ի հետևանքներն են։ Սաստեք ձեր մեջ տերրորի գնալու մարմաճը։ Պարոն Մանուկյանը սրտի կսկիցով չի խոսում զոհերի ու վիրավորների մասին, բայց դառնությամբ ու այլայլված նշում է, թե Արմենուհի Գյուրեղյանի օգնականին Երամսյա հավաքների են տարել։ Ասում է, Երամսյա հավաքները անցկացվում են միայն քաղաքական նպատակներով։ Խնդիրն այն չէ, թե ինչ է ասում պարոն Մանուկյանը, խնդիրն այն է, որ այս մարդիկ 30 տարի եղել են իշխանության։ Հիմա դիմում են պաշտպանության նախարարին։ Լավ էլի, պարոն պաշտպանության նախարարություն կամ պաշտպանության նախարար, սա ինչ գործելա ոչ է։ Ինչու նախապես չեք տեղեկացել, որ հավաքի գնացողների մեջ կան նաև օրինակ Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականներ, ավելին դաշնակցության երիտեւի ներկայացուցիչներ։ Այս մարդիկ ճառ ասեն, թե զանգ կախեն։ Խնդրում եմ, վերանայեք ձեր որոշումը։ Գնահատական չունեմ պարոն Մանուկյանի ասածին։ Պարոն Մանուկյանի, ով բերանը բացում է, խոսում է հայրենասիրությունից, դրանով էլ փակում է։ Պարզապես պետք է մեկ անգամ ևս նշենք, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է մի քաղաքական ուժ, ում համար հայրենասիրությունը նույնպես դրվագային ու հատվածային է և տեղավորվում է հստակ կուսակցական շրջանակների մեջ։ Դուք բացառիկ, եզակի, կատարյալ, միակ ու անզուգական քաղաքական առումով սնանք ու խայտառակ ընդդիմությունն եք, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ ունեցել է։ Բավե Քրիստափորի, Արմեն Գալոյի, Խատիսյանի, Քաջազնունու հետագիսն ու հեղինակությունը սարքեք դրոշ ու ծվարեք դրա տակ։ Երեկ երեկոյան ԱԺ-ը դարպասներն էի կոտրում, այդ ձեր հոր ասուն մատաղ։ Ինչի՞։ Այդ ժամին մտնում էիք ԱԺ-ը, որ ինչ անեք։ Նախորդ ասպատակություններից բան էիք մոռացել սենյակներում։ Եթե ազգային ժողովում այդ ժամին մարդ լիներ, պյասեիք տեսակ, փաստաթուղթ են ստորագրում։ Եթե մարդ չլիներ, պյասեիք տեսակ, այս օրհասական ժամին գնացել են տուն։ Դուք բացի հայրենից ուրիշ ինչ լեզվով եք խոսում։ Ասեք, փորձենք այդ լեզվով խոսել ձեզ հետ։ Չնայած անիմաստ աշխատանք է, բայց փորձել պետք է, կարծում եմ։ Հարգելիներս, ԱԺ-ն ոչ իմն է, ոչ ձերն է, ոչ նախորդ իշխանություններն է, ոչ էլ նույնիսկ ապագա իշխանություններին է լինելու։ Սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է։ Դարպասը ինչու էիք ուզում փորձում կոտրել։ Ոչ Թուրքի քիթ ու մռութ էր, ոչ ոտ ու ձեռ, ոչ Ադրբեջանի ողնաշարն էր, ոչ էլ դրա գազատար խողովակը։ Ոստիկանին կուվալդով առաջարկում էիք խփել։ Ինձ թվում է, թե դուք մի բան շփոթել եք, լոգիստիկ պրոբլեմներ ունեք։ Բայց երբ եք հայտարարելու, որ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցի ներկայացուցիչին խփել են նույնպես հին հայկական ազգային ավանդական պայքարի ձև է։ Սպասում ենք, դյութազնագիրքը պետք է հարստանա։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, թե ինչ է այսօր կատարվում ռուս-ուկրաինական հակամարտության գործընթացում։ Անկեղծ ուզում եմ ձեզ հարց տալ. քանի անգամ եք տեսել այս պետություններում, որտեղ են տեղի ընդդիմությունները ցուցաբերում նման վարքագից։ Այն պատկերը, որ ըստ հաստատված գրաֆիկի բեմականացնում եք Երևանի փողոցներում ամեն անգամ, երբ իրավիճակը սահմանին մի քիչ սրվում է, ի՞նչ հարց եք լուծում։ Լավ, դուք ի՞նչ եք շնչում։ Ձեր հեռակառավարման վահանակը դեռ ձեզ չի հոգնեցներ, թե փողակալի պիտի վազեք։ Արցախ եք փրկում։ Չեմ ուզում տրամադրությունները տնկնի, բայց վերջերս եմ վերադարձել Արցախից, այնտեղ ձեզ առանձնապես ուրախ չեն տեսնել։ Ինձ գոնե չփորձեք դա համոզել։ Երեկ երեկոյան գրեցի, որ դուք այսօր ձեր նոր հագուկապով ինչ եք հայտարարելու։ 8 ժամ չանցավ ասածիցս։ Խորհուրդ, որպեսզի մարդիկ սկսեն ձեզ մի քիչ գոնե լուրջ ընդունել,
Ասեք, օրինակ, որ մի հսկայական երկնաքեր էր հարվածելու երկիր մոլորակին, ու դուք դա կանգնացրել եք ձեր ինքնաբուխ հավաքով, կամ դրանով, օրինակ, գլոբալ տաքացման տեմպերն եք նվազացրել, չգիտեմ, մի բան ասեք, դուք անլրջացրել եք նույնիսկ անլուրջը հասցնելով անհավանական անլուրջ աստիճանի, ավելի անլուրջ չի լինում։ Իմ ծննդավայրում ասում են գելը ամպորի աման գալիս, կամ կատվի վազքը մինչև մառաննա, ձեր մառանի տեղը գիտենք։ Ես ներեղություն եմ խնդրում երեք աժը դիմաց այդ սարսափելի ապրումների ու հույզերի միջով անցած մարդկանցից։ Մենք ենք նաև դրա մեղավորը, որ թույլ ենք տվել այսքան խաղան ձեր հույզերի հետ, այն էլ այսքան տարի։ Մեզ այս բախտորոշ շրջանում նման ակցիաները ում ջրաղացին են ջուր լցնում, դժվար չի կռահել։ Մի խոսք առ նախկինում, ասում էին թուրքը նայում ուրախանում, ինչ ասեմ, լավ որ ուրախացնում եք թուրքին, զորանակ։ Առիթից օգտվեմ հիացմունքս ու շնորհակալությունս հայտնեմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, սահմանին կանգնած զինվորին ու սպային։ Խոնարհումս ձեզ, մեր զորակցությունը ձեզ, մեր բոլորի ուժը ձեր բազկին։ Ու վերջում գործընկերներ, եթե ուզում եք զբոսնել Երևանի փողոցներում, սուրճ խմել կամ բրդուճ ուտել, ինչպես օրինակ անում էի երեք գիշերը, պետք չէ անունը դնել քաղաքական կամ քաղաքական ֆոն ապահովել, այդքան մարդու հույզերի հետ էլ խաղալ։ Զբոսնեք զուսպ, հանգիստ մարդկանց մեջ, բարևելով, այստեղ նստածներից շատերս երեք կողքից հետևելու ենք ձեզ, կողքից ասեմ բացարձակ հետաքրքիր չէր։ Դուք արդեն ապացուցել եք, որ անկարող ու անունակ եք զբաղվել օրենսդիր գործունեությամբ, ուրեմն գոնե մեզ մի խանգարեք, թողեք աշխատենք, մարդիկ հազար հարց ու խնդիր ունեն, որը նույնպես ձեր թողած ժառանգության արդյունքն են։ Մի քիչ այս երկիրը սիրեք, մենք ուրիշ հայրենիք չունենք։